Եվ 420 անձից բոլորը դեմ են որպեսի Արտակ Գալստյանը լինի անհրաժեշտ կուսակցության նախագահ։ Ուրեմն սերիո մենք կարևոր ենք շատ լուրջ խնդրի առաջ։ Եթե մենք ժողովրդական լեզվով ասենք, ուտում ենք ուտը, որը մեզ շահածավ է իշխանությունը Արտակ Գալստյանի դեպքում, և ներ ենք հաշվում կոնֆլիկտի մեջ, ռեգիստար, մեգիստար, դատարան և այլն, մենք չենք կարող մասնակցել ազգային ժողովի ընտրություններին, որովհետև դատական հայց ունեցող կուսակցությունը չի կարող գրանցվել որպես կուսակցություն ընտրությունների մասնակցելու համար։ Ուստի, ես որոշեցի իմ ստեղծած, իմ դրած, իմ արած կուսակցությունից հրաժարվել և ստեղծել նոր կուսակցություն առանց այդ աղբի երիտասարդ տարվելով համալրված, արդես ստուգված, նոր կուսակցություն, որպեսի այլևս ոչ մեկ չկարողանա, ինչով Պրինտեզյան է ներկայացնում, որ ինքնա դա արել։ Նոր կուսակցությունը ես որոշել եմ անվանել դեմոկրատիա, օրենք և կարգապահություն, կարճ ԴՕՓ, ԴՕՓի դեմոկրատիա, օրենք և կարգապահություն կուսակցության անդրանիկ համագումարը, այսինքն նորաստեղծ ոդրով հիմնադրի համագումարը, ես որոշել եմ նշանակել մարտի 5-ին Վազգեն Սարգսյանի ծննդյան օրը հենց այս դահլիճում։ Ոչ պարոն Աբաջանյան, ում ներկայացուցիչների մատավարությունը, ոչ Վահե Ղազարյանում, ոչ Քպարական Այգեպորայի մարդին բոլի մատավարությունը, եթե նաև դիտում է, ոչ էլ Արտակ Գալստյանը այս սցենարը չէի նախատեսել իմ կողմից։ Սրան գրծեցին և պայցեցվեցին, բայց այդ չասկացան որ պայցեցնեն ինձ, այլ որ թե մաշտապարը։ Ես նույնց կարող են դնենք և կարող է, նոր ու ավելի լավը կարող, ավելի գերեցքիքը, ավելի կոնֆորտը։ Եվ հանային ձայն պետության հերոսներ հանրային ձայնի սիմվոլիկաները բոլոր է իրենց էջևից են և տողանի արձիվը, մենք ալևը դեռ կապ չունենք։ Իս Արտակ Գալստյանը և միանաման վիշվասկները, թոգրանք այդ ուսակցությունով է, այդ այդ կպարկաններովը հիմա հասկացանք, որ իմ դեմ դուք չէ կարախաղթան։ Մուկ պիտի վերացնեք ես մարդով, այդ ուշտ է կուսակցություն, կուսակցության նախագահ, սա նաև ձեզի դա, որ հետագայում կուսակցությանը դու պիտի վերաստեք էն մարդում, ով ստեղծարարը դա, ով առարողնա։ Եթե դու վերաստում ես առարողի ստեղծարարի աշխատանքը, շենտը, ճամխանապետությունը, դարբակար, ինքը միշտնան նկարում, միշտնան կանդարում, էլավելի սիրում, էլավելի մարդում։
Դրին շապին բանալի ոչ է կմտի կոնֆլիկտների մեջ, հաշտ քաղաքացական պատարաններ, քաղաքական միստեր, տարի երկու երկու միստ, ու շատ ներողություն երեք մատերի ամբողջականություն, թե դու կարող ես մարտակցել նորությունների։ Իսկ սենց ոչ ուշով, չամադան, ամզալ, արդեն մտած է Կամ էի մտնում էին անդաշ պատերազմի մեջ, մի մարդու հետ ով այլ կլաուզի այլ օրական քաղաքում, իշխանության չէ բնավատեն վաղով, և պետական ապարատի դեպ պատերազմսալ են էլ պետական համակարգով և այլ, ես չեմ. Եվ որ այն անձի ոգեր, որ դարվել է հանրային դարձության անգամ, որ կարող է միանց ուսանցությունից դուրս գալու վերաբերյալ ուղղել, ամառ ուղղակի հայտարարել իրենց Facebook-յան էջերով, բայց որ միանալ է ոչ մի առողջություն հանրային ձայնի հետ, հանրային ձայն հաղորդաշարը այլևս չի հնչի որպես հանրային ձայն, այլ կլինի հանրային ձայն հաղորդաշար, ես եմ ստեղծել այդ անունը, ես եմ մոռացության կմարտնեմ այդ անունը, ավիցյանս ավիտենից։ Եվ ենտեղ ես մազգերքի հերինակարտում դրատամի յուսերը չեն գրում պարտավոկասարի մասին, վերջի մի քանի տով ասացում դրատամի յուսերի մասին ենքան գրեցնել, որ ուտին մասին եմ կանչլերի գրել։ Ինչում ենտեղ արտավոկասարը բան է գրել, ինչ որ մի հատ Facebook-յան էջի մեջ որոշում է հանրային ձայն։ Այդ Արտան Գալստյանի Facebook-յան էջերին ով որ գրաստացա, ես էլ որ այդ ապրեց, որ ես էլ գրաստացա, իմ ապրեց էլ ուտեղ ապրեց։ Այսօր պետք է մոռացան մատնեն ես աղբը, որ կոչում է Արտան Գալստյանի կայքը։ Եվ են բոլոր լրատվամիջոցները, որոնք որ եկար ասկուկային արը և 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 արը գնում ենք դեպի այդպես ասաց իշխանապողություն, ես հաստելու եմ նրան, որ երկիրը մարդեր թե նախկին, թե ներկա հոշված աղբից, և մենք այդպես ասաց դեմոկրացիա ուրենք տարկապահություն ուսարկիցան գնանք առաջ, որը այդ ոնց որ բանը պետոս Ղազարյանը Նիկոլի պատմաժողովական ասացումնա դոգի կուսակցություն, դոգի կուսակցություն, այ հիմա արդեն հայտնի ստացող կարածվի դոգի կուսակցություն։ Անդրանի համաձայնագրի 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 Ու հաջողության ինֆորմացիաներով ապուլյաղեկի բորբոքում, չգիտեմ Հայցախի հեմատոմա և այլ ստիպած է ծնում երահատել և տերախտել միջիցը, որ կան են, որ ցավոտա և որ կան են, որ մի մի գուցե չգիտեմ դրա օրուստը կարողա ցավարճակ է։ Հիմա նույնա մեր հետ, կուսակցությունը ևս օրգանիզմ է, իտեղ կար առաջանակամբրենա, իտեղ կար առաջանա անկալոգիա, ածկեր, որը որ հիմա կոչմա արտակ Գալստյան ազունալու գաղափիրը, հասկերը մենք պիտի հեռացնենք մեր միջի, որը որ մենք արեցինք։ Ես հուսամ մարտի 5-ին ժամանակ հայտարարի դուք և ևս էլի ազում հայտարարացել, ովքեր ավելի ուրախացել ու ուսակությունը մաքրվեց արտակ Գալստյանից, կհավաքվեն նոր բաշխության կազմի և մենք բոլորովս գնանք թե չի գտնակել արտահերտ ընտրություն, թե ոչ արտահերտ ընտրությունների և դոգի ուսակցությամբ էլ փոխենք Հայաստանի Հանրապետության ճակատագիրը դեպի բարեկեցություն, դեպի դեմոկրատիա, դեպի օրենք և կարգապահություն։ Իսկ կարգապահությունը դուք մտածում եք, որ իզ մոտ առաջնային ձեռք է։ Շնորհակալություն եմ այս բոլորիցս, շնորհակալություն ձեր ուսանողության համար,